Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Մեկ էլ ո՞րն է խաղաղությունը։ Խաղաղությունն այնն է, որ ասում են խաղաղությունը մեր ժամանակ էր, բայց այդ ժամանակ էր, օրինակ, Կիրանցի բանն էիք, սուգն էիք լացում, սուգը, Կիրանցը արդեն թաղում էիք անում, մի հատ է սրբազանը հագել էր այն բանի շորերը, այն թաղման շորերը հագել էր, բանը Կիրանցի թաղումն էր անում, խնկարկում էր Կիրանցը։ Կիրանցում եղել է 102 տուն, հիմա կառուցվում է 55 տուն։ Կիրանցը այսօր Խորհրդային Միության ժամանակ կար, ասում են ցուցապակազածելնի բան կար, չէ՞։ Կիրանցը այսօր մեզ համար ցուցադրական, ընդհանրապես ով չի հասկանում, հարց, ասում են լավ չեմ պատկերացնում բանը, էլի, այդ գաղափարախոսությունը, ասում եմ, եկեք գնանք Կիրանց։ Ի՞նչն է իրական Հայաստանը։ Եկեք գնանք Կիրանց։ Բա այս Կիրանցը պարտված Կիրանցն է, այն Կիրանցը հաղթած Կիրանցն է։ Մի հատ էլ ասում են 8 միլիարդ պարտքը արտաքին աճել է, ինչ է կարել, նայում եմ ձեր վրա, նայում ասում է, նայում եմ ձեր վրա, հասկանում եմ, թե չգիտեք ինչ են կարել։ Լավ, չէինք ուզում ասենք, էդ էլ ասենք, զենք ենք առել։ Զենք ենք առել։ Հա պարտքով ենք զենք առել։ Այո, պարտքով ենք զենք առել։ Ինչի, որովհետև շատ է պետք եղել ու միանգամից։ Չեք հավատում, իրավունք ունեք, ասում եմ, եկեք տանենք ցույց տանք։ Եկեք տանենք ցույց տանք։ Կարանք գնապիտակներն է վրից կպցնենք։ Որը ինչ արժի։ Բա եկեք տանենք մեր բանակի զենքերն է ձեզ ցույց տանք, ձեր ժամանակվա բանակի զենքերն է ցույց տանք։ Եկեք տանենք, դնենք կողք կողքի։ Ինչ են կարել, բա չգիտեք, որ կովիդ ա եղել։ Վարկ ենք վերցրել, որ երկիրը կովիդը հաղթահարի պատերազմի ժամանակ։